Թաթոյան հարթր գործընկերակցը հարթի շարունակությունն է սահմանների կահավորման վերաբերյալ, քանի որ եւ Պաշտպանության նախարարությունից եւ Գեղարքունիքի մարզպետը հայտարարել էին, որ Գեղարքունիքի ուղղությամբ սահմանների կահավորումը գրեթե 100%-ով ավարտված է։ Դիտարկումներ ունեք եւ երեկվա հետ կապված ինչ ահազանգեր եք ստացել գյուղերից Նորաբակ ու Գեղարքունիք։ Երեկվա հետ կապված մենք ահազանգեր ստացել ենք Նորաբակ, վերին շորժա, ներքին շորժա գյուղերի հետ կապված, նաև Կուտ գյուղից, բոլորի հետ կապի մեջ են եղել անխտիր, մեր բնակիչները նաև տեղեկացել են, որ իրենք լսել են, օրինակ առավել քիչ եղել է, որքան հասկանում Կուտ գյուղում, բայց միևնույն այնտեղ հրետանու նաև ձայները լսել են, այստեղ պետք է նկատի ունենանք հետևյալը, որ ադրբեջանական զինված ծառայողները հարձակումները գլխավորապես տարել են, ինչպես ես հայտարարել եմ երեկ, մեր ուսումնասիրություններն են այդ մասին վկայում, այն տարածքներից, որոնք վերաբերում են մայիսյան ներխուժումներին։ Ընդ որում իմ առաջարկը նրա մասին էր, ես որ այս քիչ առաջ իմ հիմնական խոսքում ասեցի, նրանց հեռացմանը, ոչ միայն մայիսյան ներխուժումների, տպավորությունը երբեմն ստեղծում, որ մենակ մենք խոսում ենք մայիսյան ներխուժումների մասին։ Ինչի մինչև մայիսյան ներխուժումները նրանք մեր քաղաքացիներին պատկանող հողերի մեջ չէին։ Բայց այդքան մենք հայտարարություններ ենք տարածում։ Իհարկե, այո, դրա համար մենք պետքա գլոբալ խոսենք։ Նրանց հեռացմանը իմ տեսանկյունից դա կարևոր է, անվտանգության, մարդկանց ու իրավունքների տեսանկյունից, ավելին մենք ունենք, ես այդքան ասում եմ, նաև երրորդ ներխուժումը, որը մենք ինքներս ենք բացահայտել, դա տեղի է ունեցել պատերազմի ժամանակ, հոկտեմբերի 20-ի կողմերը Կապանի համայնքի Ծավ գյուղին հարող այդպես տարածք կա, բայց Հայաստանի Հանրապետության, երբ քարտեզը ուսումնասիրում ենք, ֆորմալ մտնում է, այդտեղ նաև երրորդ ներխուժման դեպքը կա։ Հետևաբար մենք այդտեղ էլ նույնպես այդ պահանջը, որտեվ դա նաև մարդկանց անվտանգությանն է վերաբերում։ Հիմա ինչ վերաբերում է Երևանը, մեր հասկանում եք, քանի որ նրանք անմիջապես տեղակայված են մեր գյուղերի հարևանությամբ, մեր բնակիչներին պատկանող հողերում, նրանց ներկայությունն ի սկզբանե չունի որևէ իրավական հիմք, առավել եւս նրանք այդտեղ հայտնվել են նոր պատերազմի սպառնալիքի հարձակումների ուժով, սա զրոյացնում, ապա լեգիտիմացնում է նրանց ներկայությունը։ Եվ երբ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը անընդհատ նման հայտարարություններ է անում, ոչ թե պետք է դա լինի ինչպես որոշ ժամանակար սխալ նենգափոխում ստանա այս մեր հայտարարությունը մեկնաբանությամբ, այլ մենք ցույց ենք տալիս նրանց ապա լեգիտիմ լինելը, հետևաբար նաև մեր պետության արարքների օրինականությունը նրանց նկատմամբ։ Տեսեք, երեկվա արարքները պարզ ապացույցն էին եւ որքան մոտ են անգամ, որ մեր քաղաքացիական բնակչությունը դրանք պարզ լսել է։ Ավելին պետք է ասեմ, մենք պետք է հրատապ գործենք։ Ես որոշ բաղգծեր չեմ ուզում հիմա բացեմ, բայց մենք պետք է այս սկզբունքները հրատապ, մենք ժամանակ չունենք, մենք օր առաջ, րոպե առաջ պետք է արագ գործենք, որովհետև իրադարձությունները արագ են զարգանում եւ որքան մենք հապաղում ենք, մեր սահմանային բնակիչների իրավունքները այնքան մնում են չապահովված։